Հրապարակ ուրաթերթը զրուցել է երասխի մարտերի մասնակիցներից եւ Նաիրի բարձունքը գրաված ջոկատի տղաներից մեկի հետ, ով ասել է, որ Փաշինյանի երասխից տարած դիջելու հայտարարությունը շատ վտանգավոր է։ Ճիշտ է, երասխի հատվածում շփման գիծը զիգզակ է հիշեցնում եւ որոշ տեղերում մենք ենք իրենց տարածքում, որոշներում իրենք, սակայն մեր կողմում կան բարձունքներ, որոնք մեր տնօրինության տակ են, ես սխալ է այդ դիրքերը հանձնել, եթե չեն հստակեցելու, թե որ հատվածներից որքան պետք է հետ քաշվենք, արդյունքում մենք կարևոր բարձունքներ կզիջենք եւ ընդհուպ մեր դիրքերը կիջնենք կմոտենան Երևան երասմիջ պետական ճանապարհին, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, կառավարության աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանի ու ԿՊԱԿ-ների հարաբերությունները վերջին ամիսներին էլ ավելի են լարվել։ Օրաթերթի տեղեկությունները թե իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում, թե գործադրի ներսում հույս են ունեցել, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հարությունյանի մեկ այլ տեղ կգործողի ու իրենք ազատագրվեն նրանից։ Փաշինյանին թիմակիցների մասին համար առաջին տեղեկություններ փոխանցողը Հարությունյանն է, ում խորհուրդներին էլ անսալով վարչապետը նկատողություններ է անում կամ որոշում ու մի սև ցուցակում ներառել, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է, Վեդյում նախընտրական կրքերը հասել են գագաթնակետին, Գարիկ Սարգսյանի կողմնակիցները երեք ուշ գիշերին քաղաքում ռազմորկա են արել, ծեծ կրտուք հրահրել։ Վեդի քաղաքի կենտրոնական փողոցում գտնվող քաղաքացիական պայմանագրի շտաբի ներկայացուցիչը երեք փողոցում որոշել է բացատրություն պահանջել մրցակից ճամբարի իմ հզոր համայն կուսակցության համակիրից, թե ինչու են իրենց թեկնածու Գարիկ Սարգսյանի մրցակիցները կոկորդիլոս, կոկորդիլոսագետ անվանում։ Ընդդիմադիր ճամբարի ներկայացուցիչն էլ պարզաբանել է, որ Գարիկ Սարգսյանն է ինքն իրեն նման մականունով կնքել, գրում է թերթը։ Իրավունքի տեղեկություններով մարտի 28-ին կենդանաբանական այգու տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Արևիկ Մկրտչյանը կազատվի աշխատանքից՝ ի դիմումի համաձայն։ Մկրտչյանը հորդորել է որոշ աշխատակիցների, որոնց համարում է իր թիմակիցները, եւս ազատման դիմում գրել, գրում է թերթը։